Բայլույս մեր շատ սիրելի հերոսադիտողներին, շատ ուրախ ենք, որ դուք օրը նախընտրեցիք սկսել հենց Fortuna Marzain-ի հետ միասին և կարծում ենք, որ կանցկացնեք հրաշալի ժամանակ, նաև մեզ հետ և ինչու չէ նաև օրվա ընթացքում։ Բայլույս բոլորին։ Բարի առավոտ ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր գտնում են մեր ընկերակցության Fortuna Marzain-ի եթերում բացենյակը բացումադրները և այսօր մենք խոսելու ենք ատամի, ժպիտի և առհասարակ այս ամենի հանգուցալուծման մասին։ Թե ինչպիսի հանգուցալուծում ենք տեսնենք, ընթացքում մա պարզ կլինի, եթե իհարկե հետևեք մեր հաղորդմանը։ Իսկ այս պայմանով ողջունում ենք բոլոր ատամնաբույժներին ու շնորհավորում մասնագիտական տոնի կապակցության, որովհետև փետրվարի 9-ը ատամնաբույժի միջազգային օրն է և նշել աստիճանաբար դառնում է արդեն հայտնի ամբողջ աշխարհում, հենց այս օրվանից սկսած փետրվարի 9-ի մասին է խոսքը գնում։ Կարելի է ենթադրել, որ այն ազդու պատճառներ ունի ատամի բժշկի մասնագետների հետ կապված և տոնն էլ իր սերտ առնչությունն ուներ Սուրբ Ապոլոնիայի օրվա հետ, որոնցից առաջին դարերը միջ ձգվող առաջին դար Ապոլոնիայի չափազանց գրավիչ տեսքներ հանդիսանում այս տոնի հետ կապված, բայց նաև ավանդույթներ կան, որոնք մենք ներկայացնենք, թե ինչու է կոնկրետ կապվում այս մարդու հետ։ Դեպ Ապոլոնիան Ալեքսանդրիայի հայտնի չինովնիկներից մեկի դուստրն էր և նա հավատում էր Քրիստոսին, Քրիստոսի հետևորդներից մեկն էր և այդ ժամանակվա բազմաստվածության հետևորդները շատ էին նրան հանդիմանում և ասում են, որ հետ դառնա քրիստոնեությունից, բայց նա հետ չէր դառնում և նրանք անգամ մահապատժի որոշեցին ենթարկել նրան, եթե նա չհրաժարվի քրիստոնեությունից, բայց նա ասեց, լավ, ես ձեր ասածը, ձեր պահանջածը կանեմ, միայն թե արձակեք իմ ձեռքերը, որպեսզի ես կարողանամ ծնկել, և նա այդ կապերը արձակվելուց հետո իրեն գցեց կրակը։ Դա փաստորեն փետրվարի 9-ին էր, 249 թվականին։ Նաև Ապոլոնիայի տանջանքները ու հանուն քրիստոնեության նրա բոլոր պատկերացումները պայքարը նաև տանում էր դրան, որ շատ ավանդույթներ կապվեցին այս մարդու հետ և այս ավանդույթները տանում էին նաև այն փաստին անգամ, որ եթե ինչ-որ մեկի ատամին կարող էր ցավ լինել կամ առհասարակ ատամը ցավար, դա նշանակում է, որ տալով միայն Ապոլոնիայի անունը, ատամնացավը կթողներ, կգնար հեռուներ և կազատեր։ 300 թվականին Ապոլոնիան կանոնակարգվեց որպես սուրբնահատակ և դա հենց փետրվարի 9-ն էր։ Դա է պատճառը, որ փետրվարի 9-ը կապվում է ատամնաբույժների միջազգային օրը և մենք նորից ասենք շնորհավոր։ Այո, բոլորին շնորհավորում ենք և ուզում ենք նշել, որ Ամերիկայի և Ֆրանսիայի գիտնականները համատեղ գիտափորձերի արդյունքում պարզել են, որ փաստորեն հին ժամանակներում բավականին զարգացած է եղել ատամնաբուժությունը և ուսումնասիրելով Պակիստանի Բելուջիստան նահանգում բեղուների ժամանակ գտնված մարդկանց մնացորդները, ովքեր ապրել են ըստ նրանց ՄԹ 7.5-ից 5000 տարի առաջ, նրանք ոչ ատամներում հայտնաբերվել են դեռևս կենդանության օրոք արված գրեթե կատարյալ անցքեր 1-ից 3 մմ տրամագծով և մինչև 3.5 մմ խորությամբ։ Հին ատամնաբույժների արվեստի մասին վկայում է նաև այն փաստը, որ մի շարք դեպքերում շաղապված են եղել դժվար հասանելի ատամնային արմատային ատամները, ընդ որում այն անցքերից մեկը գտնվել է ծնոտի ներսի կողմում։ Հա, այսպիսի պատմություններ մենք նորից ողջունում ենք ձեզ և ատամնաբույժ ու ժպիտ, կարծես թե միանշանակ կապվում է մեկը մյուսին, ձեզ մաղթում ենք ժպիտներով լի օր, շնորհավորում ատամնաբույժների մասնագիտական օրը հարգելի մասնագետներ, մնացեք մեզ հետ։ Շնորհավոր։ Ողջունում ենք բոլոր այն ատամնաբույժներին, ովքեր հենց նոր միացան մեզ և կրկին անգամ ասում ենք շնորհավոր ձեր մասնագիտական տոնը և շարունակում ենք մեր թեման ատամների հետ կապված և ուզում ենք նշել 5 միֆեր, այս միֆերի հեղինակը, ավելի ճիշտ նա փաստում է, որ կան միֆեր մեր մոտ կարծրատիպեր, որոնք ատամների հետ են կապված, բայց իրականում դրանք սուտ են, իրականում դրանք միֆ են։ Հեղինակն է Ջերի Քուրատոլան Նյու Յորքից և առաջին միֆը դա սա է, շաքար կարիեսի հիմնական մեղավոր, նա ասում է, ոչ, շաքարը կարիեսի հիմնական մեղավորը չէ, հիմնականում մեր կարիեսի մեղավորը բակտերիաներն են, որոնք առաջանում են թթուներից, բակտերիաներից առաջացած թթվից, վատ բակտերիաները ձևավորում են, երբ մենք մարսում ենք մեր ածխաջրերը, դա կարող է լինել զտված շաքարը, բայց ածխաջրեր կան նաև օգտակար են մթերքների մեջ, օրինակ բանջարեղենը, մրգերը և հացահատիկը, այս վատ բակտերիաները կարող են բերանում արտադրել թթուներ, որոնք էլ քթի հետ միասին առաջացնում են ատամնափառ, այսինքն շաքարը մեղավոր չէ, այդքան ինչքան որ հենց բակտերիաները թթվի։
Ատամների սպիտակեցնելու ձգտումը կարծես թե բոլորին կարող է տանել իր հետևից, եւ ատամների սպիտակուցը կարող սպիտակեցնելը կարող է նաեւ վնասել էմալը։ Այս մասին եւս ասված շատ փաստեր կան։ Սպիտակեցնող նյութերի հիմնական բաղադրիչը ջրածնի պերօքսիդն է, բարեկամներ, կամ կարբամիդի պերօքսիդը, որն էլ հանդես է գալիս որպես էմալի վերին հատվածի բծերի վերացման օքսիդացնող միջոց։ Սպիտակեցնող նյութերն ու մածուկները նախատեսված են տանը օգտագործելու համար։ Որպես կանոն դրանք պատնակում են մոտ 3-ից 10% այսպիսի ակտիվ բաղադրիչներ, դա է պատճառը, որ այն կարող է նաև համարվել անվնաս։ Սակայն Քուրաթոլան, ով այս մասնագետների ղեկավարն է, խմբի ղեկավարն է, նշել է, որ ամեն դեպքում սա թույլատրելի է, միայն պետք է անել չափի մեջ, այսինքն տարին 1 կամ առավելագույն 2 անգամ։ Նաև կա միֆ, որ արծաթե պլոմները չպետք է փոխարինվել, բայց նա ասում է, որ արծաթի 52%-ը կազմում է սնդիկը եւ հատկապես տաք հյութեր օգտագործելիս այդ սնդիկը դուրս է գալիս եւ ասում է, թե քուզ անգամ մի փոքր սնդիկի դուրս գալը կարող է վնասակար լինել մարդու օրգանիզմի համար, դրա համար պետք է այն փոխարինել ամեն դեպքում։ Բյանի խորոչ լավագույնս մաքրելու եւ ավելի առողջ դարձնելու համար օգնության հասնում են հենց սպիրտային լուծույթները։ Սրանք ավելի օգտակար են։ Բյանը ողողելու համար նախատեսված լուծույթները պետք է պանակեն սպիրտային որևէ բաղադրիչ, ասել է Քուրթուլան։ Սպիրտը ջրազրկում եւ փոխում է բյանի խորոչի բնական հատկանիշները, այսպես կոչված օրալ միկրոբիոմ։ Նաև կարծրատիպ կա, որ իմաստության ատամը անպետք է, բայց նա ասում է, որ եթե այն խնդիրներ չի առաջացնում, այն կարող է մնալ, եւ ասում է, որ քանի որ այն ուշ է գալիս, 17-ից 25 տարեկան մոտավոր հասակում է գալիս, այո, դրա համար ասում են, չէ՞, որ տարիքի հետ է իմաստությունը գալի, դրա համար կոչվում է իմաստության ատամ։ Իմաստության ատամները համարվում են թե զարգացած օրգաններ, ինչպես ձեր նշագեղձերը եւ ապենդիքս, ասել է Քուրաթոլան։ Ես չեմ կարծում, որ բոլոր իմաստության ատամները պետք է հանել, բայց եթե ճիշտ չեն աճում եւ կարող են առաջացնել մի շարք խնդիրներ ծնոտի, կիստա, ինֆեկցիա, ցավեր, պետք է անպայման հեռացնել։ Ես շատ հաճախ եմ հանդիպում, որ իսկապես այն ավելի շատ վնաս է պատճառում, քան օգտակար կարող է լինել։ Թեկուզ հենց իմաստությունից զրկելով դիտիր։ Բայց վարսահարդարման հետ կապված տեսալովակը կարծում եմ օգտակար է, ոչ թե վնասակար։ Միանշանակ։ Միանշանակ, ուրեմն դիտենք։ Շատերին հետ արկիր կլինի, թե ինչու է մեր ատամները դեղնում։ Մենք ուզում ենք ներկայացնել ձեզ 6 պատճառ, որոնք կարող են հանդիսանալ հենց այդ դեղնավուն դարձնելու պատճառները ատամներից։ Այո, սննդամթերքներից ենք խոսում, եւ առաջինը դա շաքարավազն է, այն համարվում է ատամի համար առաջին թշնամին, հատկապես մեծ քանակությամբ օգտագործելիս, կամ ավելի շատ դրանից հետո գալիս է թխվասքաբլիտները, այսինքն շաքարավազ կամ թխվասքաբլիտներ։ Ավելի տաք սեզոնային հատվածում եւ աշխարհագրական դիրքում գտնվող մարդիկ հատկապես շատ են օգտագործում սառույց, ինչն էլ պատճառ կարող է հանդիսանալ, որ նրանց մոտ ատամները լինեն ավելի դեղնավուն, քան նրանք, ովքեր որ ապրում են սառը կլիմայական պայմաններում։ Սառույց օգտագործելը ամենավնասակար երևույթներից մեկն է եւ ամենա մեծ պատճառն է հանդիսանում բարեկամներ, որ ձեր ատամները հնարավոր է որ դեղնեն, որովհետև երբ սառույցը ավելի զգայուն է դարձնում ատամնաշարը, ատամը եւ ամենավտանգավորն այն է, որ չի կարելի երբեք սառույցը թողնել, որ բերանում հալչի։ Սա այս դեպքում արդեն բերանի խորոչի թիվ 1 վնասակար հատկությունը կարող է լինել, պատճառը լինել եւ վնասակար հատկություններ պատճառել ձեր ատամին եւ խորոչին։ Հաջորդանույն պես կապված է բյանի խորոչի հետ, ալկոհոլն է, այն չորացնում է բյանի խորոչը եւ դրա հետ կապված կարող են բորբոքումներ առաջացնել բերանում։ Հարգելի բարեկամներ, չնայած որ ցիտրուսը համարվում է բեյանի խորոչի լավագույն օգնականներից մեկը, բայց շատ ցիտրուս օգտագործելու դեպքում կարող է ատամի էմալը տուժել եւ սկսեն ատամները դեղնել։ Այսինքն այս դեպքում պետք է ուղղակի համատական տանել սովորական մրգի, սովորական ոչ ցիտրուսային մրգերի, նաեւ ցիտրուսային մրգերի մեջ, որ սանդղա կլինի հավասար, այսինքն օգտագործեք հավասարաչափ։ Կոֆեինը նույնպես ազդում է դեղնավուն դարձնելու ատամներին, թեև ասում են, որ նա ատամի առողջությանը չի վնասում, ամեն դեպքում դեղին բծեր է թողնում ատամի վրա։ Էդգարը նշեց, որ շաքարավազը դեղնացնում է ատամը, բայց դա այնքան մեղմ է ասված, որ չրի դեպքում չրեղենը թիվ 1 թշնամիները կարող են հանդիսանալ ձեր սպիտակ ատամների համար եւ այն դեղնացնել ու վերացնել ատամի էմալը, այնպես որ օգտագործեք քիչ, որից հետո արդեն գոլ ջրով ողողեք, եթե նախորդ րոպեներին կերել եք կամ օգտագործել եք չրեղեն։ Առաջին այսքանն էր, այժմ պետք է Անի Անդրեասյանին փոխանցենք մեր էստաֆետը եւ նա կամ ինքը կհանդիպի կամ տեսանյութով։ Դիտենք։
Հարգելի հարցդատի տողներ, Լիաննան արդեն մեր տղավարում է, Էդգարն այնքան է ասել Լիաննան, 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 որ ես մեկ-մեկ Լիաննայի անունն եմ շփոթում, որի առավոտ Լիաննա։ Եվ հարցդատի տողներից էլ չէ՞ կարծեմ ասել Լիաննա, այո։ Այո, եւ մեր հարցդատի տողներից էլ են ասում Լիաննա։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, շատ։ Ինչպե՞ս տեսնում եմ դուք էլ։ Հրաշալի, հրաշալի։ Տրամադրությունը երուն, բեղուն, ձեղուն վիճակում է բացենյակ։ Ինչից են խոսել Լիաննա ջան։ Խոսելու ենք ամենա յուրօրինակ, ես կասեի տարօրինակ ամուսնական զույգերից։ Ինչո՞ւ են տարօրինակ։ Տարօրինակ են նրանով, որ նրանք միմյանցից շատ են տարբերվում, բայց միևնույն ժամանակ զույգ են կազմել։ Այսով սկսենք ամենամեծ հասակային տարբերությամբ զույգից, դրանք համարվում են Ֆաբիանը եւ Նատալին։ Ֆաբիանը ունի 188.5 սանտիմետր հասակ, իսկ նրա կինը ընդամենը 94 սանտիմետր հասակ։ Ինչպես տատիկս կասի, շորն ու շորշ։ Այո, հայկական տարբերակով։ 1 մետր տարբերություն։ 94.5 սանտիմետր տարբերությամբ են նրանց հասակները, այստեղ տեղիներ իրոք շորն ու շորշորը։ Իսկ ամենացածրահասակ զույգը համարվում են Դուգլասը եւ Կլաուդիան։ Դուգլասը ընդամենը 90 սանտիմետր հասակ ունի, իսկ Կլաուդիան 93, մի քիչ ավելի նրանից բարձրահասակ է։ Իսկ ամենա մեծ տարիքային տարբերությամբ զույգը համարվում են 112 ամյա պապիկը եւ նրա 17 ամյա կինը։ Մամա ջան։ Այո, Ահմեդը եւ Սոֆին ամուսնացել են։ Այդի Ահմեդն է եւ Սոֆին անպայման ամուսնացել, որտեղ Ահմեդը շատ հարուստ է, կլինի պետք է որ, հա։ Անունից դատելով։ Համա իհարկե։ Կարծում եմ այդ պատճառով է աղջիկը ամուսնացել։ Ըստ Ահմեդի նա շատ երկար է սպասել այս աղջկան, միչեւ որ նա մեծանա եւ նա ամուսնանա։ Նրանց տարիքային տարբերությունը մոտ 95 տարի է, 95 տարով մեծ է այս պապիկը, հնամակալ է, էլի աղջկան, նա կարող էր նույնիսկ նրա պապու հայրը լինել։ Սոխշացում։ Ես նույնպես, բայց շարունակենք այս անհեթեթ զույգերի շարքը։ Իսկ ամենագեր զույգը Չինաստանում բնակվող Լին Յունը եւ նրա կինն են Դենգ Յանգը։ Միասին կշռում են նրանք 400 կիլոգրամ։ Նրանք դեռ 2010 թվականին են ամուսնացել, բայց չեն կարողանում երեխա ունենալ հենց իրենց քաշի պատճառով։ Ոստի զույգը որոշել է շատ արագ կերպով նիհարել, որպեսզի կարողանան երեխա ունենալ։ Ընդհանուր դառնում 300 կիլո մոտավոր։ Կարծում եմ, եթե ուսան ավելի կնիհարեն, բայց սա նրանց խնդիրն է։ Անցնենք առաջ, չգիտեմ, թե այս վերը նշված զույգերը որքանով են իրար համապատասխան կամ ոչ համապատասխան, ամեն դեպքում նրանց սերը փոխադարձ է, ինչը չեմ կարող ասել օրինակ Li Ji Qi-ի սիրո մասին։ Բոլորը բանից են, հա, Չինաստանից են։ Այս զույգը Այավել Li Ji Qi-ն 2010 թվականին ամուսնացել է Բարցի հետ։ Եվ նրա պրոմամ նա շատ երջանիկ տղամարդ է համարվում։ Են նույն հաջորդ հարցերի նույն հարցն է, իսկ երեխաներ կարծում եմ չեն ունենա բնական համար երեխաներ, եւ նրանց սերը փոխադարձ չէ, իդեպ ասեմ։ Դե նորմալ չէ լինի, եթե սկսել բարձր սիրել։ Եվ նաև եւս մի անհեթեթ զույգ, պակաս երջանիկ եւ անհամապատասխան զույգ չեն, Սայնը եւ իր վիրտուալ ընկերուհին։ Այո, նա Love Plus սիրային խաղի հերոսուհուն է սիրահարվել եւ որոշել է իր սերը ամրապնդել ամուսնությամբ։ Ես նաև դեպի պատմի հետ ամուսնությունը կատարում են այս մասին խոսել, մի աղջիկ էլ ամուսնացել էր Բեռնի պատի հետ։ Եվ նա պաշտպանական դրամաբանական հարց։ Ուղղակի զարմանում եմ հենց ԶԱԿՍ-ի ներկայացուցիչները, ինչպես են նման ամուսնություններ գրանցում։ Հարգելի բարձ, համաձայն եք։ Տրամաբանությունը համաձայնության նշան է։ Այս իրավիճակից մեզ կփրկի նույն երաշխությունը, հավատո՞ւմ եք այդ ամենին։ Այո, երաշխությունը, նացեք մասած։ Մենք շնորհակալ ենք եթերում աշխատել բարի լուսաբաց ու բարի լույս բոլորնանց, ովքեր գտնվում են մեր ընկերակցությամբ։ Ես այս պայն ուզում եմ ողջունել բոլորնանց, ովքեր մեզ դիտում են Ալավերդի քաղաքում։ Մեր հյուրն էլ Ալավերդուց է եւ Սուրեն Հարությունյանը, ով ակտիվ ուսանող է ու թե այլ ինչ տաղանդներ ունի, ընթացքում այդ քաղաքը բացահայտի ինձ, խնդրել է ոչինչ չասեմ։ Անշուշտ։ Եվ ասենք բարի լույս ասենք, այո։ Բարի լույս։ Տրամադրությունը հիանալի։
Արավարտի Վանաձոր ճանապարհը լավ է, նորմալ տեղ է։ Մեջքասառույց կար։ Նորմալ տեղ, ասենք, չհաշված ճանապարհի խորթ ու բորդ լինելը, հիմնականում նորմալ է։ Լուսանք այդ էլ կհարթվի, եւ հետարքիրը ինչպես են սկսում առավոտները։ Ալավերդում, հա՞, ուզում եք հարցնել։ Չէ, հենց իր։ Հասկանալի է, ուսանողը պետք է գնա դասի, բայց գուցե կան։ Գուցե Ալավերդում կա գաղափար, այսպես է կա դասսովորու։ Պահ որ հենց մարդիկ կան, չէ՞, դասի գնալուց առաջ են դասսով նոր գնում։ Իմ հյուրը դու ես, իմ հյուրը սլեն։ Այ, մուրացել ես։ Մենք մեկին շիշացրու Անահիտ ջան։ Եվ ինչպես է սկսում առավոտը։ Առավոտը իմ համար սկսվում է հետեւյալ կերպ, նու այս ընթացքում արցակուրտ ենք, ինչ վերաբերում է այն ժամանակատվածը, որի մենք հաճախում ենք դասերի, հիմնականում ժամի 8-ին արթնանում եմ, թեյ սուրճ նայած տրամադրության, նույն տրամադրությամբ գնում դասի, դասին մասնակցում բարձր տրամադրությամբ։ Սուրեն ջան, լսել ենք նաև, որ շատ լավ երգում ես, առավոտյան այդ երգը դիր տեղը ունի առավոտվա մեջ։ Երկի մեջ միշտ էլ կա, կապչունի առավոտա, թե երիկունա, թե։ Մենք սուրճ դնելուց հորով էլ այսպես ինձ հավեսով։ Պատահել է, որ սուրճ դնելուց էլ եմ երկի։ Ոչինչ, որ սուրճ չենք հիմա խմում, բայց առաջարկում ենք մի փոքր հատված, հետո նաև իհարկե խոսենք։ Հիմնականում ժողովրդական երգերի, ազգակարգական երգերի կատարող եմ, փորձեմ մի քարյակ ժողովրդական երգ։ Ախոսուլուր է տուրկ երթաս ինչ ասեմ, ուր ես կնում դու իմ հոգյակ նազենաս, ես անհամբեր ճանապարհիդ կսպասեմ, դու անցնում ես հազար տեսակ նազենաս, նազենաս, ինչ տեսնելիս փախչում ես յար վազևաս, վազևաս, դու անցնում ես հազար տեսակ նազենաս, նազենաս, ինչ տեսնելիս փախչում ես յար վազևաս, վազևաս։ Բրավո, շնորհակալություն։ Եվ երբ առաջին անգամ նկատեցիր երգի նկատմամբ քո սերը, տաղանդը, կամ գուցե ուրիշները նկատեցին։ Չէ, երգը որպես այդպես իմ մեջ դեռ դպրոցական տարիքից է եղել, ու մեր հանդեսների ժամանակ հիմնական երգ, ինչքան որ երգ կար, որ պիտի մեր աշակերտները կատարեն, այդ հիմնական ծառայությունն ընկնում էր իմ վրա, որովհետև հիմնական կատարողը ես էի։ Այդ դպրոցական տարիքից եմ սկսել երգել, հետո արդեն եկավ ժամանակատված, որ ձայնի փոփոխություն եւ այլն եւ այլն չստացվեր երգել։ Հիմա ինչ-որ ծրագրերի միջոցառումների, գուցե փառատոնների։ Բայց ինչ փառատոն, առաջի երգն է ինձ հետ արքիր, առաջին երգը հիշում եք։ Հա, առաջին երգը հիշում եմ, Եռագույն դրոշ եմ երգել, հիմի աղոտ եմ հիշում այդ երգը։ Լավ, ասենք Անահիտի հարցին։ Իսկ արդյոք փառատոնների կամ մրցույթների մասնակցում եք, որքանով եք պրոֆեսիոնալ այս առումով եւ մասնակցային դաշտում։ Պրոֆեսիոնալ այնքանով եմ, 2014 թվականի մայիս ամիսներ լորու երիտասարդներով եղել ենք Ծաղկաձորում, այնտեղ մասնակցել եմ երգի մրցույթի, ժողովրդական երգմրցաձևում 30 ուսանողների մեջ գրավել եմ առաջի տեղը։ Բրավո, շնորհավորում ենք։ Միքիտ ուշացած, բայց շնորհավորում ենք շատ։ Կապչունի։ Իսկ նախընտրելի ոչ կա, բացի ժողովրդականը, որ կցանկանայիք նաև այլ բնագավառում փորձել ձեզ։ Ճիշտն ասած, այլ բնագավառում փորձել եմ, էստրադա ոճում եմ փորձել, բայց քանի որ իմ մեջ խորացած ավելի շատ ազգագրական ու ժողովրդականը, էստրադան մի տեսակ չի ստացվում։ Այս ասենք եղել լսողներ եղել են, որ երգել եմ էստրադա, ու չգիտեմ մնացածների մոտ ոչ, իմ մոտ էստրադայի մեջ էլի ես ժողովրդական երգի խաղիկներ եմ ստեղծում, դրա համար չի ստացվում, որովհետև էստրադան ուրի իր ուրույն ոճը, ժողովրդական իրունում ոչը, դրա համար աշխատում եմ էստրադա չերգել։ Արդյոք քայլեր չեք անում, որպեսզի ավելի խորանաք երաժշտության մեջ եւ ավելի հմտանաք այս պարագայում նաեւ մասնակցել։ Մինչեւ հիմա քայլեր չեմ արել, չնայած որ մեր բոլոր միջոցառումներին, որոնք կազմակերպվում Ալավերդու միացյալուս խորհրդի եւ Ալավերդու երիտասարդների միասնության հետ միասին, այդ բոլոր միջոցառումներին երգում եմ, ներկայումս ցանկություն ունեմ ընդգրկվելու Ալավերդու ժողովրդիկների անսամբլ որպես մենակատար։ Շատ լավ։ Սովորաբար այն ընտանիքներում, որ կան երգողներ, հարսանքի ժամանակ, միջոցառումների ժամանակ ասում են Թամադին, ասում են «Ես տղին լավ երգում եմ, թողնի այդ երգերը», եւ շատ հաճախ են խնդրանքներով դիմում, որ միջոցառումների ուրախ արեք։ Միջոցառումների շատ հաճախ եմ երգում, կլինի հարսանիքներ, թե ծնունդ, թե մնացած այլ միջոցառումներ, ասեմ, որ տան ընդհանրապես չեմ երգում, որովհետեւ
թե հայրս, թե մայրս, կարելի ասել չգիտեն էլ, որ ես երգում եմ։ Այսօրից ցավ կիմանամ։ Կիմանամ։ Եթե հեռստացույցի միացնեք։ Հա, կգնային ու կիմանամ, որ ես երգում եմ, կարողանում եմ երգել։ Նաև չմոռանանք, որ դու մասնակցությամբ տնտեսագետ ես եւ հետարքիր ես, սովորաբար երիտասարդները երանդուն են լինում եւ ասում են այս ոլորտում իրենց ընտրած մասնակցության ոլորտում ասում են, որ ես դառնամ այսինչ ոլորտի մասնակետ, անպայման այս բնագավառն եմ փոփոխություններ կանեմ։ Կոնկրետ ո՞րն է թիրախայնային գոտին մեր տնտեսության, որ դու կցանկանայի փոփոխություններ կատարել եւ ի՞նչ է որպես մասնակետ տնտեսագետ ի՞նչ եք մտածում այդ առումով։ Ինչ կարելի անել։ Մեր Հայաստանի ապետության տնտեսական բնագավառում, որ ճիշտ ասեմ, փոփոխելու բաներ շատ կան, որովհետեւ բնագավառն է փոխել, հա։ Բնագավառն է ընդհանուր փոխելու, մեր որպես տնտեսություն չունենք երկուս այդպես զարգացած տնտեսություն, չունենք շատ աշխատատեղեր։ Ցանկալի կլիներ, որ 2016 թվականում այդ բացերը ինչ-որ մի ձևով լրացվեն, որովհետև ես ինքս լինելով երիտասարդ այս պայմանությամբ աշխատանք չունեմ։ 16 թվականին ես ավարտում եմ համալսարանը, ցանկալի կլիներ, որ իմ մասնակցությամբ ինչ-որ մի հիմնարձակությունում աշխատեի, բայց քանի որ Հայաստանի Հանրապետությունում այս պայմանությամբ աշխատատեղի որպես այդպես քիչ կան կամ կան ու սահմանափակեն, ցանկալի կլիներ, որ 2016 թվականին այդ ամեն ինչը շտկվեր։ Իսկ առհասարակ երիտասարդների ակտիվությունը եւ արդյոք ժամանցի վայրեր ու հնարավորություններ շփման դաշտում է ծանալու եւ միգուցե կապ ստեղծվի մարզի կամ Հայաստանի այլ երիտասարդների հետ Ալավերդում, դա ինչ չափորոշիչի վրա է դրվում։ Եվ կա արդյոք նման բան։ Աշխատում ենք Ալավերդիում ու Ալավերդու ուսանողների ու մնացած մեր քաղաքների տարբեր քաղաքների ուսուցաստատությունների հետ հիմնական կապը պաշտպանել։ Հիմնական կապը այս պայմանությամբ ունենք Վանաձորի ուսանողների պետական համալսարանի հետ ունենք։ Միասին երգում եք։ Միասին չենք երկել, միասին Վանաձորի ուսանողների հետ միասին երկել ենք Ծաղկաձորում։ Ազատ ժամանակ այնտեղ իրիկունը նստում ենք եւ այդպես երգում։ Իսկ ուրիշ առիթ չի եղել, որ Վանաձորի ուսանողների հետ երգենք, չնայած ցանկալի կլիներ, որ երգեինք։ Լսում եք Վանաձորցի ուսանողներ։ Սովորաբար երգող մարդիկ նաեւ փորձում են իրենք ինչ-որ բան ստեղծագործել։ Պատահել է, որ հենց դուք ինչ-որ բան ստեղծագործեք եւ ստեղծեք երգ։ Չի պատահել, որ երգ ստեղծագործեմ, շատ է պատահել, որ երգը փոխեմ, ուրիշ ձև երգեմ։ Ահա։ Երգի բառերը փոխեմ։ Դպրոցական տարիքում էր, որ երգը, որի վրա կատարել էի, դա Համլետ Գևորգյանի «Ջերանս դու ես» երգն էր, որը որ ես եմ փոփոխել ու փոխված տարբերակով եմ կատարել։ Կարծում կարելի մի անգամ եւս վայելել կատարվում։ Սուրնից։ Եվ ես մի ձեր ցանկության միջով։ Քանի թող։ Քանի որ հետարով ամիսն է ու մոտենում է սիրարների օրը, փորձենք կատարել մի փոքր, ճիշտ է, ես էստրադա ոճում չեմ կատարում, բայց փորձենք էստրադա ոճում։ Փորձենք կատարում։ Դու ինձ համար սիրո աղբյուր, ես քեզ համար գուցե ոչինչ, դու ինձ համար երասմաքուր, ես քեզ համար գուցե ոչինչ։ Արեգակին պետք է հրվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, արեգակին պետք է հրվից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Կան մարդիկ, ովքեր զգում եք, որ մի քիչ մոտենան, կարող են այրել հակառակ սեռի ներկայացուցիչի մասին խոսքը։ Կլինեն, բայց այս պայմանությամբ դա դեռ այրող չկա։ Դու ուզում ես ամեն ինչ իմանան տանը։ Հարմարիտ է։ Շնորհակալություն, մաղթում ենք միայն հաջողություններ եւ ուսանողական կյանքում եւ առասարակ երգերաշտության ասպարեզում ու նաեւ տնտեսագիտության մեջ։ Ուսանք դուք եք ձեր մասնակցությամբ աշխատանք կգտնեք։ Շատ ուրախ եի մասնակցելու ձեր առավոտյան ծրագրին։ Շնորհակալություն։ Շատ հաճելի էր ձեր հետ։ Հուսով եմ էլի կհանդիպենք։ Շնորհակալություն։ Եթե խոսք ունեք ըղելու, կարող եք ըղել հեռուստադիտողներին։ Հեռուստադիտողներին հիմնական խոսքս վերաբերում է երիտասարդությանը, այն երիտասարդներին, ովքեր 2015 թվականին եղել են пассив վիճակում, որպես կարելի ասել իրենց համարել են մեծ տարիքով, բայց իրականում իրենք շատ երիտասարդ են,
կհորդորեմ այդ երիտասարդներին 2016 թվականին ակտիվանան, ակտիվ մասնակցեմ բոլոր ուսանողական, բոլոր երիտասարդական ծրագրերին։ Այսքանով։ Շնորհակալություն։ Ձեզ մաղթում ենք բարի ճանապարհ, հաջողություններ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ Սուրեն Հարությունյանը Բացենյակի տաղավարում, Սուրենը ակտիվ ուսանող է, Արավերտի քաղաքից էր եկել մեր տաղավարշուր։ Մնացեք մասը Բացենյակը շնորհակում աշխատել։ Մենք շարունակում ենք աշխատել եթերում բարի լույս, բարձր տրամադրություն 3W Fortuna TV.am, Fortuna 1 TV, սա մեր YouTube-ի տիրույթներ, վերը նշվածն էլ արդեն մեր պաշտոնական կայքեջն է, որտեղ կարող եք գտնել մեր բոլոր հաղորդումները։ Ասում ենք ողջույն, եթե առաջին անգամ եք Բացենյակում, ձեզ հարցիով շարունակում են աշխատել Էդգարի և չգիտեմով։ Ես էլ չգիտեմով, շարունակել եք։ Շարունակում ենք աշխատել, այո։ Մենք աշխատում ենք ամենակարևոր ձեզ բոլորին մաղթում են բարձր տրամադրություն և խոսելու ենք այս պահին ճիշտ ու սխալ քնելու մասին, խոսք տանում են նրան, թե որքան պետք է մարդ քնի, որպեսզի իսկապես առողջությունը չտուժի և խնդիրներ չունենա առողջական։ Գիշերը չափից երկար քնելը նույնքան վտանգավոր է, որքան հարգելի բարեկամներ մեծ քանակությամբ ոգելի խմիչքը մեր օրգանիզմում։ Նման եզրակացության են հանգել ավստրացի գիտնականները Սաքսի ինստիտուտից, որոնք հետազոտության միջոցով փորձել են պարզել, թե որ գործոններն են մարդու առողջության ու կյանքի համար ամենամեծ պարնալիքը Էդգար։ Եվ գիտես ինչ են նրանք պարզել։ Եվ ինչ են նրանք պարզել։ Նրանք թե ինչ են պարզել, դու կարծես, բայց այս հետազոտությանը մասնակցում են 40-նանց ավելի քան 230,000 մարդ։ Եվ սովորական վարքագծի տեր մարդիկ էին նրանք, ոչ շատ քիչ էին քնում, ոչ շատ շատ էին քնում, ոչ էլ ոգելի չէին օգտագործում։ Հեղինակներին հատկապես հետաքրքրում էր, թե այն կյանքի կրճատման նպաստող գիտությունը հայտնի գործոններից, որոնք են ավելի շատ նրանց կյանքում, եւ փորձում էին մի քանի գործոններ իմի բերելով, դա արդեն վատ ծնուններ, անկանոն ծնուններ, անկանոն շարժուձևներ, անկանոն կյանքներ, կենսակետներ եւ գիշերային քունը, որքանով է այն նորմալ է, որքանով ոչ։ Իսկ թե ինչ պարզվեց, կասես դու։ Հանը պարզեց Սաքսի ինստիտուտի մասնագետները, այդ բոլոր փորձագետները, փորձարկումներից հետո պարզեցին, որ չափաբաժնից ավել քնելը դա 9 ժամն է, կամ քիչ քնել չափաբաժնից 7 ժամից պակաս քնելը, այսինքն նրանք ճիշտ են համարում ոսկե միջինը 7-ից 8 ժամ քնելն է, դա է, որ երկարակերություն ապահովում է, դրանից ավել կամ պակաս քնելը ազդում է մարդու առողջության վրա, նաև ասում են, որ եթե դուք երկար եք քնում, գոնե ցերեկը պետք է ձեր ակտիվությամբ լրացնեք, կոմպենսացնեք այդ բացը, որպեսզի օրգանիզմը հասկանա, որ դուք ամեն դեպքում ապրում եք, կակ եւ պետք է գործել, աշխատել եւ ոչ թե այդպես նստակյաց երկար կյանք վարել։ Նույնպես նստակյաց կյանքը նրանք ասում, որ առողջության համար վտանգավոր է, 7 ժամ, եթե մարդը նստակյաց կյանք է վարում, դա նույնպես հավասարազոր է 7 ժամ պակաս քնելուն կամ 9 ժամից ավել երկար քնելուն։ Այս դեպքում հարգելի բարեկամներ, եթե շատ-շատ եք քնում ու եթե քիչ եք քնում, ճիշտ այն գործոնին կարող է տանել, որ դուք ոչնչով չեք տարբերվում ոգելից խմիչք օգտագործող մարդկանցից։ Այսինքն կախվածություն ունեք այս դեպքում նաև խմիչքից, բայց իհարկե խմիչքը չակ է։ Ամեն մեկը իրեն ձեով են վնասում իր առողջությունը։ Այո։ Մենք չվնասենք մեր առողջությանը, ծիծաղենք, որովհետև ծիծաղը ևս շատ կարևոր է, 6 կադր այս պահին մեր ռեժիսորն է առաջարկում։ Սիրելի բարեկամներ, նորից վերադառնում ենք օրվան և նորից ողջունում ենք ատամնաբույժներին, իսկ ում ատամը որ ցավում է, մի թողեք որ խորանա, մի վախեցեք ատամնաբույժներից, հիմա արդեն այնպիսի հնարավորություններ ու մեթոդներ կան, որ այնքան այն ժամանակաշրջանի ատամնաբույժները, որ միշտ վախ էին նշանչում, իդեպ վախենում ես ատամնաբույժներից։ Չէ։ Չէ, արդեն չէ, մեծացել ես ուրեմն։ Ասում են, եթե սկսում եք ատամից ատամնաբույժներից վախենալ, մեծանում եք։ Ինձ համար նաև սարսափելի ցավոտ է լինում եւ կարող եմ առանց վախի գոռալ, այսինքն այդ պահին չես ամաչել, մամաչել, մի կողմ ես դնում եւ սրտած գոռում ես, որտեղ ուշ ճարչուն ես։ Իսկ երբ ատամներն այնքան մուք են եւ տեսքը ձեզ չի գոհացնում ու սրտած գոռում եք, որ ինչու է այդպես, ուրեմն գնահատեք նարինջը, բայց ոչ միայն ընթացքում, երբ կարևոր այն հատվածը, որը որ դուք ուտում եք որպես միշկ, այլ նաև կեղևը դեն մինետ եք հարգելի բարեկամներ, նարինջի չորացրած կեղևի միջոցով կարելի է հեշտությամբ սպիտակեցնել ատամները, դրա համար անհրաժեշտ է չորացնել կեղևը եւ խառնելով ատամի մածուկի հետ քսել ատամներին օրական 2 անգամ առավոտյան եւ երեկոյան, կարելի է նաեւ պարզապես մաքրել ատամները եւ այդպես հենց թամ վիճակում նարինջի կեղևը հակառակ կողմից քսել ատամներին։ Շատ կարևոր պայման է հարգելի բարեկամներ, որ ատամները
ատամները լինեն 4, այսինքն նախ քսելուց առաջ պետք չէ որ ատամները մաքրա, պետք չէ որ որևէ սնունդ օգտագործած լինեք, այսինքն ատամները լինեն մաքուր, սովորական տարբերակով։ Մաքրում եք, հետո օգտագործում նարինջ։ Նաև ուզում ենք ներկայացնել 5 միջոց, եթե ձեզ մոտ չէ բժիշկը, չկա դեղատուն, պարզապես տնական 5 միջոցներ, որոնք հենց ատամնացավի ժամանակ կարող են ձեզ շատ օգտակար լինել։ Եվ առաջինը դա մորու և դաղցի տերևների թուրմի թուրմն է, որը շատ մեծ ցավազրկող հատկություն ունի, բայց կա մի առանձնահատկություն, այն պետք է 4 օր շարունակ թրմել, այսինքն դա թերություն է գուցե, բայց ամեն դեպքում շատ օգտակար է։ Եթե ցավազրկելու շտապ անհրաժեշտություն կա, հարգելի բարեկամներ, շատ օգտակար է նաև խոզի սալը, ոչ աղի տարբերակով, 15-ից 20 րոպե սալը դնում եք հենց ցավող ատամի վրա։ Իհարկե այն կարող է ցավազրկել լինդը, բայց միայն որոշ ժամանակ, առավելագույնը 8-ից 10 ժամ կարող է ցավազրկած պահել, հետո կշտապ եք ատամնաբժշկի մոտ։ Նորություն չի լինի իհարկե ասել եզան լեզվի մասին, այն դարավոր պատմությունն է, վաղուց են մարդիկ հասկացել նրա օգտակարությունը, բայց գուցե չգիտեք, որ եթե ատամը ցավում է մոտավոր ականջի մոտ գտնվող այդ հատվածում, կարող եք այն ուղղակի դնել հենց ականջի մեջ և կարող է շատ ավելի էֆեկտիվ գործել որպես ցավազրկող միջոց, այն պետք է պահել 35 րոպե, թեև ասում են, որ 20 րոպեից արդեն կարող եք զգալ տարբերությունը։ Շարֆեի թուրմը եւս շատ օգտակար է, հենց շատ սուր ատամնացավի դեպքում բարեկամները, եթե դրանով ողողեք բերանի խորոչը, դեռևս տաք վիճակում կարող եք ազատվել ողողելով 6-ից 7 անգամ 35 րոպեվա ընթացքում։ Պարբերաբար փորձեք, սա եւս պահպանում է 8-ից 12 ժամ, այնպես որ դրանից հետո գոնե կարող եք հասնել ատամնաբուժին, որպեսզի արդեն խնդիրը ավելի չխորանա ու բարդանա։ Այս միջոցը ինձ համար անկեղծ ասած, որը պետք է ասեմ, հայտնություն էր, այն փաստորեն խնձորին է վերաբերում եւ ասում են, եթե խնձոր ուտեք ամեն օր գոնե 1 խնձոր ուտեք, ընդհանրապես կմոռանաք ատամնացավի մասին եւ ասում են, որ լավագույն միջոցն է ատամնացավի դեմ պայքարում։ Ասում են նաեւ, որ խնձորը պետք է լինի ոչ փայլու։ Հա։ Կարող եք փայլը խնձորը, այո։ Ատամին է անցնում փայլը։ Ահա այսպեսին է տատիկի դեղատոմսը, հենց ատամի ատամնաբուժների հետ հսերտ առնչություն ունենալով, իհարկե պետք է լինեն առողջ ատամներ եւ պետք է իհարկե հեռու մնալ ատամնացավից, որովհետեւ պետք է որ լայն ու գեղեցիկ ժպիտ պահպանել, ժպտացեք։ Մենք շնորհակալ ենք մեր եթե։ Կես կատա, կես լուրջ բարեկամներ, ասում են, եթե ատամնաբուժից այլևս չեք վախենում, ուրեմն մի քիչ մեծացել եք ձեր տարիքից, այսինքն ես դեռևս այդ տարիքից չեմ անցել, այդպես է ստացվում։ Ես կարծում եմ դու չես էլ անցնի այդ մեծացման տարիքը։ Շատերն են այդպես կարծում, մեծ շատերը չեն արտահայտում, այդ գար ինչպես որ մի քիչն էլ փանեկատություն ունեցիր։ Համենը վախը մնում է վախ։ Առանձնատկություններից մեկն է, որ ես կարողանում եմ անմիջապես մարդու անձ երեսին շփտել այսպես։ Ինչքան քաղաքագիր դես։ Երբ փոքրիկին պետք է դրամադրել, որ ատամնաբույժը վախենալու մարդ չէ, որ պետք չէ նրանից վախենալ եւ պետք է որ առողջ լինեն ատամները, որպեսզի մայրիկը եւ փոքրիկը լինեն իհարկե առողջ ու անհոգ։ Մի քանի քայլեր, որոնք մասնագետներն են խորհուրդ տալիս, ինչպես պետք է անել, որ ատամնաբույժից փոքրիկը չվախենա։ Առաջին կետը խնդրեմ Էդգար։ Առաջին կետը սա է, սկսեք երեխայի բերանի խորոչը մաքրել դեռ փոքր տարիքից, այո, անգամ երբ որ նրա ատամները դուրս չեն եկել եւ կամ կարծես նորին դուրս գալիս, ասում են, որ դրա համար հատուկ կան փոքր երեխաների համար խոզանակներ կամ ուղղակի մաքուր կտորով, սրբիչով, ասում են, հենց սկսեք մաքրել, նա այդ ժամանակվանից երբ որ դուք սկսեք մաքրել, հետագայում խնդիրներ չեն ունենա երեխաները։ Երեխաներս հարմարվում են, հա, որ ատամները կապած ինչ-որ գործողություն է կատարում։ Խորտ չէ երևույթը դառնում, իսկ եթե արդեն սպիտակ խալաթով անծանոթ մեկն է, այդ երևույթն առաջինն է, արդեն նրանց մոտ վախ է առաջանում։ Նրանց մոտ մոնստրի դեսկովի է։ Հայկելի բարեկամներ, երեխային ատամնաբուժի մոտ պետք է տանել մինչև նրա 1 տարի լրանալը։ Շատ կարևոր է, որ երեխան ատամնաբուժին այցելի եւ նրա ատամներն իսկապես նոր են դուրս գալիս եւ նոր process է նա նրա համար անծանոթ, գուցե այդ ժամանակ նա դեռևս չի խոսում, բայց միանշանակ արդեն հասկանում է ինչ է կատարվում։ Շատ կարևոր է, որ երեխա եւ ատամնաբույժ ծանոթությունը չլինի ցավի դեպքում, այսինքն դա ուղղակի պարբերաբար լինի, երբ բժիշկ ընդամենը կարող է զննել։ Գնա գայցելեք բժիշկի տուն, զրուցեք, թե խմեք։ Թեկուզ եւ տուն չի գնան, բայց գոնը բժիշկը տեսնի ու ասի՝ «Օ, ինչ լավ ատամներ ունես»։ Ասենք օրինակ, բայց ոչ թե ցավազրկի կամ արդեն տարվող աշխատանքներ կիրառում, որպեսզի փոքրիկին ցավից փրկի։ Հետո հաջորդ հանդիպման ժամանակ նա գիտի արդեն, որ բարեկային մոտ է գնում եւ ոչ թե բժիշկի մոտ, ով պետք է ինչ-որ ցավալի գործողություն կատարի։ Խոսացեք երեխայի հետ ատամնաբույժների մասին, գիրք արտացեք, բացատրեք, թե ինչ կանի ատամնաբույժը, դրական դեպք պատմեք ձեզնից, որ
դեն կատամս սուղակի ցավում մեր գնաց եւ բժիշկը անցավ հեռացից եւ այդտեղ ոչինչ վախենալու չկա հոգեբանորեն պատրաստում ենք նախապատրաստում ենք երեխաներին նույն նախապատրաստական պրոցեսը կարելի անել տանը գտնել որևէ բարձր բասկաթոր որը նման կլինի ատամնաբուժանի բասկաթորին ինչպես ասում են եւ այսպիսով արդեն երեխայի համար նաեւ միջավայրը ստեղծել ցանոթ որովհետեւ նա արդեն ատամնաբուժարանում իրեն ավելի հարմարավետ զգա ու չվախենա ատամնաբուժից է շատ կարևոր է եւ նստացրեք ու ձևացրեք որ դուք հարգելի մայրիկներ զննում եք ձեր փոքրիկի ատամը ու փորձում տեսնել ամեն ինչ կարքին է այս դեպքում արդեն նա ատամնաբուժի մոտ այնքան էլ չի վախենա ատամի զննելուց Վերջի կետը քիչ առաջ քո բերված հանգամանքին մի քիչ նման է ասում է երեխաներին նախապես տարեք մի քիչ շուտ տարեք նշանակված ժամից որովհետեւ ինքնանք ցանոթանան այդ միջավայրին տեսնեն բժիշկներին որ նրանք սովորական մարդիկ են ուղղակի իրենց գործն են անում ասում հենց այդ ժամին մի գնացեք եւ հետո ասում է որ այնտեղ գեղեցիկ է մանկական ատամնաբուժանները ավելի նախապատրաստական են երեխաների հոգեբանության համար գեղեցիկ նկարներ կան եւ այնտեղ նա կհարմարվի իրեն մի քիչ կոմֆորտ կսկա հարմարավետ կսկա այդ միջավայրում ասում են թե սուտ կա որ իսկապես աշխարհը կփրկի ատամնաբուժներից վախենալու համար քիկներին պատմեք որ այօրինակ ատամնաբուժի ամենասիրելի մուլտերի հերոսն էլ էր Մաշան օրինակի համար ինչպես որ քոն այս դեպքում նա արդեն որևէ կապ կտեսնի իր եւ ատամնաբուժի հետ ու արդեն կփորձի ճանոթանալ նրա հետ ինչպես այդ գարը նշեց արդեն մտերմանալուց հետո նա որոշակի օրենքը յետ կմղի վախի գործոնից հարգելի բարեկամներ այսինքն ամեն կերպ պետք է անել դրականը ստեղծել փոքրիկների համար որովհետեւ նրանք դա ավելի լավ են նկատում եւ ավելի ճիշտ կարող են ընկալել Այսպեսին էր այսօրվա բացսենյակ ատամնաբուժից միջև խորհուրդներ ատամները սպիտակեցնելու, փայլեցնելու, մաքրելու կամ պարզապես ճիշտ սնդակարգ օգտագործելու դեպքում, որպեսզի ատամները մեզ չտուժեն եւ ատամնաբուժներին հաճախ չայցելենք, բայց եթե չայցելենք, այդպես էլ նրանք անգործ կմնան։ Այս դեպքում ուղղակի պետք է դարձյալ շնորհավոր նրանց մասնակիտական շնորհավորում ենք, մաղթում միայն շատ աշխատանք։ Այո, մաղթում ենք բոլորին առողջություն եւ ամենաքիչը թող պատահին այդ խնդիրները ձեր կյանքում, ատամների հետ կապված, որովհետեւ դա իսկապես սարսափելի ցավ է։ Միշտ լինեք առողջ եւ հեռու մնաք ատամնացավից։ Իսկ եւս մեկ անգամ ուզեմ ընձեռնել հնարավորություն շնորհավորել բոլոր ատամնաբուժներին եւ ասել երջանիկ եղեք եւ հաջողվեք եւ գնացեք զարգացեք ավելի ձեր մասնագիտական հմտություններում։ Մնացեք։ Եվ եթե ձեր ատամն էլ ցավում է, մի վախեցեք, գնացեք ատամնաբուժի մոտ, որովհետեւ երբեմն լինում է, թե կոշկակար առանց կոշիկի տարբերակը։ Կհանդիպենք եթերում, հաջողություն։ Մնացեք բարով։